Բարերի տեսակներ նստ կազմության։ Աշակերտներ, այսօր մենք միասին սովորելու ենք բարերի կազմության մասին։ Բարերն ըստ կազմությամբ լինում են պարզ, բարդ, ածանցավոր և բարդ ածանցավոր։ Պարզ բարեր։ Պարզ են կոչվում այն բարերը, որոնք կազմված են միայն մեկ արմատից։ Օրինակ. Տուն, լույս, մուկ, շուն, այդ, այդ, վագր, աշխարհ, միրգ, գունդ։ Ածանցավոր բարերի տեսակները։ Նախիշեցնեմ, թե ինչ էր ածանցը։ Ածանցները արմատին կամ բարին ավելանում են սկզբից կամ վերջից։ Ըստ բարի մեջ ունեցած դիրքի, ածանցները լինում են երկու տեսակ՝ նախածանցներ և վերջածածներ։ Երբ ածանցը արմատի կամ բարի սկզբից է ավելանում, կոչվում է նախածանց։ Երբ ածանցը արմատի կամ բարի վերջից է ավելանում, կոչվում է վերջածանց։ Եվ ըստ այդը, ածանցավոր բարերը բաժանվում են երկու խմբի՝ նախածանցավոր և վերջածանցավոր։ Նախածանցավոր բարեր։ Նախածանցավոր բարերը կազմված են նախածանցից և արմատից։ Օրինակ. Ան, գիր, անգիր։ Դժ, գո, դժգո։ Ենթա, կա, ենթակա։ Նախա, բան, նախաբան։ Ստորա, կետ, ստորակետ։ Աշակերտներ, մենք ունենք երեք նախածանցներ. Ան, փող և համա։ Եվ ունենք երեք նախածանցավոր բառեր. Անտուն, փոխարքա, համազգեստ։ Նայելով նախածանցավոր բառերին, փորձեք կռահել նրանց արմատները. Ան, տուն, անտուն։ Փող, արքա, փոխարքա, համա, զգեստ, համազգեստ։ Վերջածանցավոր բարեր։ Վերջածանցավոր բարերը կազմված են արմատից և որևէ վերջածանցից։ Քաղաք այն, քաղաքային։ Բժիշկ ուհի, բժշկուհի։ Մայր ական, մայրական։ Խմոր եղեն, խմորեղեն։ Խաղաղ ություն, խաղաղություն։ Գիր կ, գիրք։ Ծաղիկ անոց, ծաղկանոց։ Հիմա դրված են երեք վերջածանցներ և երեք վերջածանցավոր բառեր։ Փորձենք կռահել նրանց արմատները։ Ծիրանենի արմատը, ծիրան։ Բժշկուհի արմատը, բժիշկ։ Արևային արմատը, արև։ Այո, դուք ճիշտ եք։ Բարդ բարեր։ Երկու և ավելի արմատներից կազմված բարերը կոչվում են բարդ բարեր։ Օրինակ. Մանկահասակ, դասասեղան, ննջասենյակ, բարձրախոս, ջրշուն, ջերմաչափ, մայրաքաղաք։ Այս բոլոր բարերում կան երկու արմատներ։ Օրինակ, մանկահասակ մարը, եթե բաժանենք բաղադրիչների, կստանանք երկու բարեր՝ մանուկ և հասակ։ Նույն կերպ դասասեղան, դաս սեղան, ննջասենյակ, նինջ սենյակ և այլն։ Բարդ բարերի տեսակները։ Բարդ բարերն իրենց կազմությամբ լինում են երկու տեսակ՝ համադրական բարդություններ և հարադրական բարդություններ։ Համադրական բարդ բարեր։ Համադրական բարդ բարերի բոլոր բաղադրիչները գրվում են միասին։ Ըստ իրենց կազմության, համադրական բարդ բարերը բաժանվում են մի քանի խմբի։ Օրինակ.
Hodea capov barti barer. Barțra zain, grea segan, terevat hap, sărta măcan. Barțra zain bare, cazmulvață barțer, iev zain armat nerit, barerit, miațate a hodea capov, evaile. An hodea cap hamadrecan bart barer. Gândea seg, zahkaman, hambelk, mai duhi, horiek pair. Gândea seg bare, cazmulvață gund, iev aseg armat nerit. Այս բարերում հոդակապ չկա։ Ու ձայնավորով կամ եվով կազմված համադրական բարդ բարեր։ Օրինակ, անցու դարձ, հարցու փորձ, արև դուր, գունդու կծիկ, ելևեջ, այբուբեն, որբե վայրի։ Արմատի կրկնությամբ գրվող համադրական բարդ բարեր. Դար է դար, գյուղ է գյուղ, սար է սար. Հարադրական բարդ բարեր. Հարադրական բարդ բարերի բաղադրիչներն առանձին են գրվում. Հարադրական բարդ բարերը կազմված են երկու և ավելի բարերից, բայց նրանք մեկ իմաստ են արտահայտում. Առանձին գրվող բարեր. Օր ու գիշեր, թև ու թիկունք, մարդ ու կին. Հարադրական բարդ բարերի մեջ մեծ թիվ են կազմում գործողություն ցույց տվող բարերը. Լաց լինել, պար գալ, միտք անել. Արմատի կրկնությամբ գրվող բարդ բարեր. Ուսուսի, դեմարդեմ. Գծիկով գրվող բարդ բարեր. Մեծ մեծ, շուտ շուտ, տեսակ տեսակ, աման չաման, պարապ սարապ, մաներ մուներ, հաց մաց. Աշակերտներ ուշադրություն դարձրեք վերջին շարքի բարերին. Այսպես երկրորդ բաղադրիչի սկզբի բաղաձայնը երբեմն փոխվում է, ինչպես օրինակ պարապ սարապ և հաց մած բարերում, տեսեք մեր հիմնական բարը պարապն է և հացն է, երկրորդ բարը պարապ սարապ, առաջին բաղաձայնը փոխվել դարձել է «ս»։ Այնպես ինչպես հաց բարում, հաց բարի առաջին բաղաձայնը հացը փոխվել է, դարձել է «մ»։ Կամ երկրորդ բաղադրիչի սկզբում ավելանում է նոր բաղաձայն, օրինակ «աման», «չաման» չեն է ավելացել։ Իսկ երբեմն էլ բարի մեջ ձայնավորը հնչյունափոխվում է, ինչպես օրինակ «մաներ», «մուներ»։ Կազմում ենք բարդ բարեր. Արև, ա ծաղիկ, արևածաղիկ. Մարդ, ա սեր, մարդասեր. Ար և դուր, արև դուր. Բարդածանցավոր բարեր. Բարդածանցավոր են կոչվում այն բարերը, որոնք կազմված են բարդ բարից և մեկ կամ ավելի ածանցներից։ Օրինակ, մայրաքաղաքային, ընկերասիրություն, սրբագրիչ, հյուրասիրություն, անշնորակալ, գեղանկարիչ, հակահեղափոխական, լուսանկարչություն։ Օրինակ առաջին բարը մայրաքաղաքային կազմված է մայր և քաղաք արմատներից և այն վերջածանցից։ Ուրեմն այս բոլոր բարերը կոչվում են բարդածանցավոր բարեր։ Շնորհակալություն։